Հուլիսի 4-ին ամենայն հայոց հայրապետի օգնությամբ մեկնարկեց հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման ամենամյա ուխտագնացությունը, որին մասնակցում էին Հայաստանի, Արցախի և Սփյուռքի ավելի քան 250 երիտասարդներ. Դեպի Սուրբ Էջմիածին, դեպի Սրբազան Արցախ, աշխարհասփյուռ հայ երիտասարդներն ու նրանց առաջնորդող թեմակալ ոգևորականներն այս խորագրի ներքո մասնակցեցին ուխտագնացությանը։ Վաղ առավոտից ուխտավոր երիտասարդները Երևանի Սուրբ Աննա եկեղեցու բակում գրանցվեցին, միանման շապիկներ հական և մայրաքաղաքից ուղևորվեցին դեպի Մայրաթոր Սուրբ Էջմիածին, ուխտի երկար ճանապարհից առաջ ամենայն հայոց հայրապետի հայրական օրհնությունը ստանալու։ Երիտասարդներին աղոթքով ու ողջույնով դիմավորեցին նաև Մայրաթորի միաբանները, պետական և հասարակական կառույցների ներկայացուցիչներ։ Մեզի համար հոգեկան մեծ գոհունակություն է տեսնել, որ հայրենիքի ցանկի մեջ երիտասարդությունը շունչն է, ոգին է, նպատակն է, առաքելությունն է, մեր ցանկի իմաստը դարձավ երիտասարդությունը։ Յուրաքանչյուր երիտասարդական ուխտագնացություն դեպի մայր հայրենիք, դեպի Սուրբ Էջմիածին, դեպի Սրբազան Արցախ հայրենական ցանկի մեջ նոր հանգրվանն է։ Մենք մեկն ենք իրականում և պարզապես աշխարհագրականորեն բաժանված ենք տարբեր պատմական հանգամանքների շնորհիվ և չպետք է թույլատրենք, որ այդ աշխարհագրական տարածությունը մեր միջև նաև նշանակի հոգևոր, բարոյական և հոգեբանական բաժանվածություն։ Երեք տասնամյակ առաջ Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը հրճակեց Արցախի թեմը։ Ճիշտ նույն ժամանակ էլ սկսվեց Արցախյան պատերազմը, երբ հազարավոր հայորդիներ կանգնեցին սահմանին ու սեփական կյանքով ապահովեցին Արցախի խաղաղությունը։ Այսօր արդեն ազատագրված Արցախը ուխտատեղի է նոր սերնդի հայ երիտասարդների համար։ Քարոզյա ուխտագնացության ընթացքում հուլիսի 4-ից 7-ը երիտասարդներն այցելեցին Հայաստանի և Արցախի պատմամշակութային վայրեր՝ Էջմիածին, Նորավանք, Շուշի, Դադրվանք, Գանձասար, եղան Խոջալուի զորամասում, Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոնց բանկում մասնակցեցին ուխտի պատարագին։ Ուխտագնացության ընթացքում երիտասարդները նաև ժողովական քննարկումներ անցկացրին հոգևոր ազգային, բիզնեսի, սպորտի, մշակույթի և սոցիալական թեմաներով, նպատակ ունենալով Հայաստանում, Արցախում և Սփյուռքում նոր ծրագրերի իրականացման համար մեկտեղելու համահայկական երիտասարդական ներուժը։Սոնա Խաչատրյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։